Օրհնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որեր գինս ես, Սուրբ եղիցյանուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին գամ քո, որբես էր գինս եւ էր գրի, ըսած մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որբես եւ մեկ թողունք մերոց սպարդաբանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ պրգյազ մեզի չարե, զիքոյի արքայություն և զորություն և պարք ավիտյանս ամեն։ Ooh.
Բարձելոց Քրիստոս Աստված, արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհյաց թողություն հանցանած։ Եվ եւս խաղությանս թերաղաչեսու, վասնանգությալ օգոս թաղաչեսու գսպրգիչ մեր Քրիստոս, զինոսան դարդասն դասես եւս մեզ կեցուս է շնորհիվ ողորմության յուրով, ամենակալ Տերաստված մեր կեցո եւ ողորմիամ, Դեր ողորմիա, Դեր ողորմիա, Դեր ողորմիա, Քրիստոս որդի Աստուծո, անոխագալ եւ բարեկութ, կտա քո առաջագան սիրովդ ի հոգիս հանկուցյալ ծարայից գոց, հիշյա եւ մանավանդ ըս հոգիսն, մեգուգես միլիոն նահատագացն ազգիս հայոց, որք հնգան հնդացս համաշխարային առաջին պատերազմին, իցերն ցեղասպան Թուրքիո, վասն հավադո եւ վասն հայրենյաց յուրյանց, հիշյա հավուր մեծի քարստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած, Տասավորյալ բայցարացո ընդ սուրբս քո հաճագողմյան թասում, զիթու ես տեր արարիչ թադավոր կենդանյաց եւ մերելոց, եւ քեզ վայելը փարք իշխանություն եւ բադիվ, աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի համահայկական հռչակագիր։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովը համախորհուրդ Սփյուռքում գործող տարածաշրջանային հանձնախմբերի հետ, արտահայտելով հայ ժողովրդի միասնական կարծիքը, հենվելով 1990 թվականի օգոստոսի 23-ի Հայաստանի անկախության մասին հռչակագրի եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրության վրա, վկայակոչելով Միացյալ Ազգերի կազմակերպության 1948 թվականի դեկտեմբերի 10-ի մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, որի համաձայն մարդկության ընտանիքի բոլոր անդամներին հատուկ արժանապատվության եւ հավասար ու անոտարելի իրավունքների ճանաչումն աշխարհի ազատության, արդարության եւ խաղաղության հիմքն է, ղեկավարվելով ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 1946 թվականի դեկտեմբերի 11-ի 96-1 բանաձևի, 1948 թվականի դեկտեմբերի 9-ի ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի, 1968 թվականի նոյեմբերի 26-ի պատերազմական հանցագործությունների եւ մարդկության դեմ ուղղված հանցագործությունների նկատմամբ վաղեմության ժամկետ չկիրառելու մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի, ինչպես նաեւ 1966 թվականի դեկտեմբերի 16-ի քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների մասին միջազգային դաշնագրի
եւ մարդու իրավունքների վերաբերյալ բոլոր այլ միջազգային ակտերի համապատասխան սկզբունքներով եւ դրույթներով հաշվի առնելով որ ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին կոնվենցիան ընդունելիս ՄԱԿ-ը հատուկ կարևորել է այդ հանցատեսակի դեմ պայքարում միջազգային համագործակցությունը շեշտելով ցեղասպանության հանցակազմում պարունակվող արարքների համար անպատիժ մնալու անթույլատրելությունն ու այդ հանցագործության վաղեմության ժամկետ չունենալու հանգամանքը դատապարտելով 1894-1923 թվականներին Օսմանյան կայսրության եւ Թուրքիայի տարբեր վարչակարգերի կողմից ծրագրված ու հայ ժողովրդի դեմ շարունակաբար իրականացված ցեղասպանական քայլերը հայրենազրկումը հայության ոչնչացման ուղված զանգվածային կոտորածները էթնիկ զտումները հայկական ժառանգության ոչնչացումը ինչպես նաև ցեղասպանության ժխտումը պատասխանատվությունից խուսափելու կատարված հանցագործություններն ու դրանց հետևանքները լռության մատնելու կամ արդարացնելու բոլոր փորձերը որպես հանցագործության շարունակություն եւ նոր ցեղասպանություններ իրականացնելու քաջալերանք համարելով նաեւ 1919-1921 թվականներին Օսմանյան ռազմական արտակարգ ատյանների կողմից իրավական եւ մարդկային օրենքների դեմ այդ ծանր ոչնչի ուղղությամբ կայացված դատավճիռները եղելության իրավական գնահատական արժևորելով 1915 թվականին միջազգային հանրության կողմից անտանտի պետությունների մայիսի 24-ի համատեղ հռչակագրով հայ ժողովրդի դեմ իրականացված ծանրագույն հանցագործությունը պատմության մեջ առաջին անգամ որպես մարդկության եւ քաղաքակրթության դեմ իրականացված հանցագործություն որակումը եւ Օսմանյան իշխանություններին պատասխանատվության կանչելու հանգամանքի շեշտադրումը ինչպես նաեւ 1920 թվականի օգոստոսի 10-ի Սևրի հաշտության պայմանագրի եւ 1920 թվականի նոյեմբերի 22-ի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի դերը եւ նշանակությունը հայոց ցեղասպանության հետևանքների հաղթահարման հարցում 1. Ոգեկոչում է հայոց ցեղասպանության 1.5 միլիոն ամեղ զոհերի հիշատակը եւ երախտագիտությամբ խոնարհվում կյանքի ու մարդկային արժանապատվության համար պայքար մղած նահատակ եւ վերապրած հերոսների առջեւ 2. Վերահաստատում է Հայաստանի եւ հայ ժողովրդի հանձնառությունը շարունակելու միջազգային պայքարը ցեղասպանությունների կանխարգելման ցեղասպանության ենթարկված ժողովուրդների իրավունքների վերականգնման եւ պատմական արդարության հաստատման համար 3. Շնորհակալություն է հայտնում այն պետություններին միջազգային կրոնական եւ հասարակական կազմակերպություններին որոնք քաղաքական խիզախություն ունեցան ճանաչելու և դատապարտելու հայոց ցեղասպանությունը որպես մարդկության դեմ ուղղված սոսկալի ոճրագործություն եւ այսօր էլ շարունակում են այդ ուղությամբ իրավական քայլեր ձեռնարկել նաեւ կանխել ժխտողականության վտանգավոր դրսևորումները 4. Երախտագիտությունը հայտնում այն ազգերին, կառույցներին եւ անհատներին ովքեր հաճախ իրենց վտանգելով մարդասիրական տարաբնույթ օգնություն ցուցաբերեցին փրկեցին լիակատար ոչնչացման վտանգի առջև կանգնած բազմաթիվ հայերի
ապահով եւ խաղաղ պայմաններ ստեղծեցին ցեղասպանությունից վերապրած հայության համար, մեզ թափ հաղորդելով որփախնամ գործնեությանը եւ միջազգային հայասիրական շարժմանը։ 5. Դիմում է ՄԱԿ-ի անդամ պետություններին, միջազգային կազմակերպություններին, բարի կամքի տեր բոլոր մարդկանց, անկախ ազգային եւ կրոնական պատկանելիությունից, միավորել իրենց ջանքերը պատմական արդարությունը վերականգնելու եւ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար։ 6. Արտահայտում է Հայաստանի եւ հայ ժողովրդի միասնական կամքը հայոց ցեղասպանության փաստի համաշխարհային ճանաչման հասնելու եւ ցեղասպանության հետևանքների հաղթահարման հարցում, ինչի համար մշակում է իրավական պահանջների թղթածրար, դիտելով այն անհատական, համայնքային եւ համազգային իրավունքների եւ օրինական շահերի վերականգնման գործընթացի մեկնարկ։ 7. Դատապարտում է Թուրքիայի Հանրապետության կողմից Հայաստանի Հանրապետության ապօրինի շրջափակումը, միջազգային հարթակներում ցուցաբերվող հակահայկական կեցվածքը եւ միջպետական հարաբերությունների կարգավորման համար նախապայմանների առաջադրումը, դրանք գնահատելով որպես հայոց ցեղասպանության մեծ եղերնի միջևորս անպատիժ մնալու հետևանք։ 8. Կոչ է անում Թուրքիայի Հանրապետությանը ճանաչել եւ դատապարտել Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը եւ մարդկության դեմ իրագործված այդ սոսկալի ոչրի զոհերի հիշատակը ոգեկոչելու միջոցով առերեսվել սեփական պատմության եւ հիշողության հետ, հրաժարվելով կեղծարարության, անհերքելի իրողության ժխտման եւ հարաբերականացման քաղաքականությունից։ Զորակցում է Թուրքիայի քաղաքացիական հասարակության այն հատվածին, որի ներկայացուցիչներն այսօր արդեն համարձակություն են դրսեւորում այդ հարցում՝ ի հակադրություն իշխանությունների պաշտոնական դիրքորոշման։ 9. Հույս է հայտնում, որ Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը եւ դատապարտումը կարեւոր մեկնակետ կդառնան հայ եւ թուրք ժողովուրդների պատմական հաշտեսման գործընթացի համար։ 10. Հպարտությամբ է արձանագրում, որ ցեղասպանությունից վերապրած հայ ժողովուրդը վերջին հարյուրամյակների ընթացքում դրսևորեց անկոտրում կամք ու ազգային ինքնագիտակցություն, վերականգնեց դարեր առաջ կորցրած ինքնիշխան պետականությունը, պահպանեց եւ զարգացրեց ազգային արժեքները, հասավ ազգային մշակույթի, գիտության եւ կրթության վերածննդի, ուրույն ներդրում ունենալով համաշխարային ժառանգության զարգացման գործում, ստեղծեց հայկական սփյուռքի հոգևոր եւ աշխարհի կառույցների հզոր եւ արդյունավետ ցանց, ինչը նպաստեց աշխարհասփյուռ հայ համայնքներում հայապահպանության, հայի հարգանք եւ համակրանք վայելող կերպարի կերտմանը, հայ ժողովրդի արդար իրավունքների պաշտպանությանը։ Համազգային գործակցության եւ հայրենադարձության ընդարձակ ծրագրով համախմբեց եւ վերստեղծեց ցեղասպանության հետևանքով վերացման վտանգի առջև հայտնված ազգային գենոֆոնդը։ Առաջին եւ երկրորդ աշխարհամարտերում բերեց իր արժանի ներդրումը միջազգային անվտանգության եւ խաղաղության հաստատման գործում, փառավոր հաղթանակներ տարավ Սարդարապատի եւ Արցախյան հերոսամարտերում։ 11. Դիտարկում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը որպես կարևոր հանգրվան պատմական արդարության համար մղվող պայքարը
հիշում եմ եւ պահանջում կարգախոսով շարունակելու գործընթացում։ 12. Կոչ է անում հայրենիքի գալիք սերունդներին հայրենասեր, գիտակից եւ ուսյալ կեցվածքով պաշտպան կանգնել հայրենի սրբազան ժառանգությանը, աննահանջ պայքարով ծառայել հանուն, առավել հզոր հայրենիքի, ազատ եւ ժողովրդավար Հայաստանի Հանրապետության, անկախ Արցախի առաջընթացի ու զարգացման, աշխարհասփյուռ հայության գործուն համախմբման, համայն հայության դարավոր նվիրական նպատակների իրականացման։ 29 հունվարի 2015 թվական, Երևան։ Հարգելի գործընկերներ, ի կատարումն հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովի որոշման այս հռչակագրի մեկ օրինակը կուղարկվի Միացյալ ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարին, մեկ օրինակը կհանձնվի Հայաստանի Հանրապետության ազգային արխիվ, իսկ մայր օրինակն այժմ հանձնվում է իպահ հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին։